Տարադրամի 24/7 փոխարկում Fast Bank-ում։ Պիտի ասեմ, որ միջազգային կինոյի ասպայեզում միջազգային փառատոնային մասնակցությունը այս տարի ավելացել է 74%-ով։ Այսինքն համարյա թե կնապատկել եք մեր մասնակցությունները աշխարհի հեղինակավոր մրցույթներում, փառատոներում։ Ունենք 10 ֆիլմ, այդ 10 ֆիլմը 28 մրցանակ են բերել Հայաստանի։ Այդ կինոյի ասպարեզում օրենքի փոփոխություն են կարել, ինչպես հիշում եք, որը որ ներդրողների համար եւ համատեղ արտադրողների համար շատ հետաքրքիր պայմաններ է ստեղծում Հայաստանում ֆիլմ արտադրելու։ Եվ ինչն է ամենակարևորը, որ մեր օրենքը եւ մեր ուրեմն ոլորտը դառնում է ընթերնելի մեր գործընկերների համար։ Ֆիլմերի արտադրության 100%-ը միատեղ միասին արտադրված ֆիլմեր են արտասահմանյան երկրների հետ։ Այսինքն այն կոմպանիները, որ պետքական են, կազմակերպությունները, որոնք մերոնց հետ աշխատում են, համագործակցում են, իրենց համար ոլորտը ընթերնելի չէր, չէին հասկանում ինչ կա, ինչ չկա։ Այսօր մենք այս օրենքով եւ նորից ենթատեքստերն էլ ավելանում ամեն օր կան նոր եւ դառնում է ընթերնելի, հասկանալի եւ ամենակարևորը հուսալի։ Հայաստանի Հանրապետությունը սանով դառնում է հուսալի երկիր, կինո արտադրելու եւ հուսալի երկիր, ինչը որ ամենակարևորն է այս ամենի ինչի մեջ։ Ազգային ժողովի մշտական հանձնաժողովը, որ մեր ոլորտում է աշխատում, եւ People of Our ընկերության միջեւ համագործակցություն ստորագրեցինք, որի միջոցով այստեղ Հայաստանում համատեղ արտադրված ֆիլմերից մեկը Netflix-ային ֆիլմ է։ Netflix-ը, գիտեք, աշխարհաչափ այն հարթակն է, որտեղ մարդիկ եւ ֆիլմերը, այդտեղ իհարկե սերիայի այդ ժանրի մասին է խոսքը, բայց մի խոսքով հանրահրճակման պահով շատ հետաքրքիր ուրեմն ասպարեզ է բացում։ Ստորագրեցինք նաև մեր նախարարության եւ Հայաստանի կինոգործիչների միության միջև հուշագիր, որը նույնպես դռներ է բացում շատ հետաքրքիր համագործակցության, եւ հենց հաջորդ օրը, երբ որ Վրաստանում էինք, Վրաստանի նախարարության հետ նույնպես համաձայնության գալով, մարզային հայաստանյան եւ վրաստանյան մարզային կինոփառատոն կունենան 24-ին, այսինքն կինոդիտումներ հայկական եւ վրացական ֆիլմերի մարզերում, եւ հետաքրքիր միջազգային փառատոն, որը ուղղված է մարզային։ Այդ դրանով մի քանի հարց ենք լուծում, պատկերացնում եք, եւ մարզային մշակութային կյանքը ակտիվացնելու, եւ մեր միջպետական հարաբերությունները, որը շատ լավ վիճակի մեջ են, ակտիվացնելու մշակութային ոլորտում, կինոն եւ այլն եւ այլն։ Ուրեմն շարունակենք, որպեսզի շատ ժամանակ չվերցնեմ։ Կինո ոլորտի զարգացումով ասեցինք, փառատոները մեր Ոսկե ծիրան, Ծիրանի ծառ եւ այլն շատ լավ գիտեք, Փարիզի Սինեմատեքում, Նյու Յորքի ժամանակակից արվեստի թանգարանում ցուցադրումներ եւ այլն շատ հետաքրքիր։ Մարզերը չենք մոռացել, որտեղ մարզերում 10 մարզում եղել են փառատոներ, կինոդիտումներ, եւ ինչ որ հիմա կասեմ եւ կխոսենք պարոն Քոչարյանի հետ միասին, մարզը միշտ մեր ուշադրության կենտրոնում է։ Ցանկացած ծրագրում կամ մարզային մոտեցում եւ մարզային ուրեմն սպասելիք մեր կողմից մարզում իրականացվող։ Ունենք մշակութային եւ գյուղատնտեսական կրթության ասպայեզում 18 կրթական մշակութային ծրագրերը, որոնք նույնն են անցած տարվա հետ, խոսում եմ Մեկնարկ, Քուարվեստը դպրոցում, դաս Ա եւ այլն 18 այդպիսի ծրագրեր ունենք։ Այդտեղ շատ մեծ առաջխաղացում ունենք, անցած տարվա ուրեմն 450 դպրոցների մասնակցության փոխարեն ունենք 550 դպրոցի մասնակցություն, եւ 17000-ի փոխարեն ունենք 16000-ի փոխարեն ունենք 21000 աշակերտի մասնակցություն այդ ամբողջ ծրագրերում։ Հիշենք ինչն է հետաքրքիր եւ կարեւոր այս ծրագրերում։ Դպրոցները, ինստիտուցիալ կառույցները ուրեմն ներկայացնում են մի ամբողջ բլոկներով։ Ահագին կա ստվերային տեղեր եւ մոտեցումներ, մանկավարժական եւ ուրիշ տեսակի, որոնց համար ճկունություն է հարկավոր։ Իսկ այդ ճկունությունը կարող են տալ այսպիսի ծրագրերը։ Եվ նրանք այդ իմ ճակերտավոր ասած ստվերային այդ ընդ հատվածներն են, որոնք բլոկային կառույցները չեն կարողակի իրանց կառույցով հասնեն։ Իսկ այդ
փոքր ծրագրեր գնում են ամբողջ դաշտը մանկավարժական ուսուցողական կրթական գնում են լրացնում են ու փակում են շատ հետաքրքիր մոտեցում է